Եթե դու առաջին անգամ ես մտնում մարզասրահ, սա քեզ կփրկի վնասվածքներից ու անիմաստ սխալներից։ Սխալ համար 1։ Դու մտածում ես, որ բոլորը քեզ են նայում։ Իրականում ճշմարտությունը այն է, որ բոլորը զբաղված են իրենցով։ Մեկը սելֆի է անում, մյուսը մարզվում է սխալ տեխնիկայով։ Մի կողմ դիր բոլոր կոմպլեքսներդ, կենտրոնացիր մարզմանդ վրա։ Սխալ համար 2։ Առաջին մարզումների ընթացքում շատերը պարապում են մինչև վերջին շունչը, հաճախ մոռանալով մարզման ճիշտ ծրագրի և ճիշտ տեխնիկայի պահպանումը։ Մինչդեռ առաջին մարզումների ժամանակ հարկավոր է հետևել մարզման ծրագրին և սովորել ճիշտ շարժումները, որպեսզի հետագա մարզումներին խուսափենք վնասվածքներից, ինչպես նաև ավելի արագ հասնենք մեր նպատակներին։ Այսօր ոչ թե մկան ես կառուցում, այլ հիմք։ Սխալ համար 3։ Միանգամից փորձում ես ծանր քաշեր բարձրացնել, ընտրելով ոչ այդքան ճիշտ վարժություններ առաջին մարզման համար։ Այո, շատ կարևոր է ծանր քաշերը մկանի աճի համար, սակայն առաջին հերթին պետք է հետևել ճիշտ տեխնիկայի կատարմանը։ Սխալ համար 4։ Չես կողմնորոշվում ինչ քաշեր ընտրել առաջին մարզման ընթացքում։ Եթե չես կարող 10-ից 12 ճիշտ կրկնություն, ուրեմն քաշերը ծանր են։ Եթե կարող ես 20 և շատ, ապա թեթև է։ Ընտրիր քաշերը այնպես, որ վերջին երկու հատը կատարես դժվարությամբ, բայց մաքուր տեխնիկայով։ Սխալ համար 5։ Դու սկսում ես մարզումներդ, սակայն մի քանի շաբաթ հետո դադարեցնում ես, որի պատճառով ստիպված ես լինում նորից սկսել։ Մարզասրահում սկսում են բոլորը, բայց հաղթում են նրանք, ովքեր շարունակում են։ Բաժանորդագրվիր իմ յութուբյան ալիքին ավելի հետաքրքիր տեղեկատվություն ստանալու համար։